Բերդուր մեզ գեղեցիկ քաղաք է, որտեղ ապրում է 2200 հոգի։ Հասկանում եք, իսկ ուրիշ հապա մենակ ապահովումա ճանապարհի անտակ, եւ դա ես նույնիսկ կասկածում եմ, դա էլ չի կարողանում։ Ինչ իրավիճակում Բերդուր եղավ, եթե փոստ չկա, եթե կանաչին հայ զինվոր է, չէ՞ Բերդուր քաղաք։ Միջանցքը, միջանցքը, Բերդուրում ծուն չի կամ ասեմ, որտեղ։ Ուրեմն այդ ճանապարհը միջանցքը անցնում է Բերդուր քաղաքի միջով։ Ամբողջ ապրածս կան, այսինքն հիմա աչ եւ զախ օմերը տարածվում է Բերդուր քաղաքի եւ ահագնող բարի կապիտանը անուշ վիճակում, այսինքն անցնում է 2 կիլոմետր, 2 կիլոմետր, 5 կիլոմետր, որի մեջ ուրիշ քաղաք։ Ես երազում եմ որ առաջ գնամ իմ տուրպես, դա իմ հիմնարա։ Հիմնարա, մենք ինչ չէ որ մանդիկ եմ քտիրում։ Հարևանյան արանի եւ եթե շրջանի արցախինացի հատվածն էլ քտիրում։ Հիմնար ձեռնարկություն է քաղաքապետից, հասկանում եք։ Նրանք ինձ ինչ անում։ Կապում է Բերդուրի միջանցքը, Լաչինի միջանցքը, Գորիսպես, կապում է դերնակությունը Հիմա ի՞նչ եք պատրաստվում անել այստեղ հավաքվելուց բացի, հետագա քայլերը ձեր որոքին։ Հետագա քայլերը, քանի որ դեր անորոշ է Բերդուրի կարգավիճակը, բռնում ենք, որ ծանրաբեռնված աշխատանքներ են, առաջնահերթ են կարծում մեր գերիների վերադարձը, մենք պատրաստ ենք համբերելու, ավելի առաջնահերթ խնդիրներ լուծելու, բայց կարծում եմ ոչ պակաս առաջնահերթակ կարգավիճակի Բերդուրի մասին գոնե մի տեղից մի հայտարարություն լսելը, գոնե մի տեղից իմանանք հայկականը, ասեն ժողովուրդ հայկականը, համբերեք ձեր հարցերը կադրատանանք, իմանանք որ հայկականը, իմանանք որ Արցախի մնացյալ հատվածը վտանգված չի ընդամենը։ Իսկ քանի դեռ մենք սպասում ենք, բնականաբար ստիպված ենք մեր կենցաղային խնդիրները հոգալու, աշխատանք որոնելու կամ ապրելու միջոց գտնելու, մինչև որ կարգավիճակի հարցը կլինի։ Սակայն նորից եմ ասում, կարգավիճակը ոչ միայն բերձորցիների համար է կարևոր, այլ արցախցիների համար շատ կարևոր հարց է։ Իսկ աշխատանքի հետ կապված խնդիրների բախվում եք աշխատանք գտնելու այստեղ Հայաստանում։ Դե բնականաբար այնպես չի, որ աշխատանքներն ազատ էին, արցախցիներն էին սպասում, որոշ խնդիրները լինում են աշխատանք որոնելու ժամանակ, մարդաշատ ընտանիքներ են, էլի բնակ, ուրեմն 10 հոգով են ապրում, 15 հոգով են ապրում, բնականաբար իրանց աշխատանքը պետք, օրինակ մենք 10 հոգով ենք, երբ տենում են Արցախից են, չեն դրում աշխատանքի, նման խնդիրներ բախվել եք վկայ։ Ես, հա, ես լսել եմ, ասել եմ, որ այդպես խնդիր կա, կոնկրետ ես այդպես խնդրի առաջ ինչ աշխատանք։ Շատ շնորհակալ, շատ լավ մարդիկ, շատ բարի մարդիկ, շատ շնորհակալ եմ, բայց ցավոք հասարակության մեջ կամի զանգված, բառից ուն իմաստով տկեց զանգված, դատելի ունակությունից սուր, որ լծված անհասկանալի չարությամբ, դա շատ ցավալի է։ Մենք հասկանում ենք, հայրենիք են կորցրել, դու տեղ կորցրար, ես տեսնում եմ այդ անտարբերությունը։ Ես ձեզ արցախցի լինելու համար զուտ աշխատանքի չեմ ունենում։ Անձապ իմ աղջիկաս, ինքը իրավաբանական կրթությամբ, որպեսի ոնց ասեմ, ասենց մեր հացի մեր գոյությունը պահելու համար հացի խնդիր կա նույնիսկ։ Սովորական հագուստի խանութ ամտել 2 օր աշխատել է, 3-րդ օրը իմացել է, որ ինքը Արցախից է, Արցախի քաղաքացի է, աշխատանքից առանց պատճառաբանելու ասել է, մենք չենք կարող ձեզ ընդունել աշխատանքին։ Ես շատ թե տրանսպորտում, ամենուր հանդիպում եմ նման խնդրի։ Հենց էլ, որ ասում ես Ղարաբաղից ես, չգիտեմ, ինչի անհասկանալի չարությունն է մարդկանց մեջ։ Ես հիմա այս սպայի դրությամբ անհասցեի եմ, բայց մինչ մա մնալու եմ արցախցի, ու որտեղ է լինեմ, ես արցախցի եմ, ու ես հպարտ եմ դրա համար։ Եվ ես մի հարց ունեմ, գիտեք, մենք հազարամյակների դարից եկած ժողովուրդ ենք, ու մենք չենք պարտվել, սա պարտություն չէ, սա դավաճանություն էր, ես այդպես եմ գտնում, սխալ քաղաքականություն բարելուց էր, և չեմ զլանասել, որ դրա մեղավորը Նիկոլ Փաշինյանն էր, ով քանդեց պետականությունը, Հայաստանի պետականությունը, նա կործանեց հայ ժողովրդին, ազգին չէ, ժողովրդին, որտեղ հայ ազգը միշտ եղել է ու կմնա։ Ես նա ոչինչ չունեմ ասելու, ես մի հարց ունեմ Արայիկ Հարությունյանին, Արայիկ Հարությունյան,
Ընդամենը մի հարց եմ ուզում ձեզ ասել։ Ո՞նց եք կարողանում գիշերը ձեր գլուխը տնեք բարձին ու քնեք։ Ընդհանրապես դուք ո՞նց եք կարողանում շնչել։ Այդքան բան շնորհակալություն։ Ընդդիմությունը հանրավակներ է անում։ Ես քաղաքացի շատ հերու մարդ եմ շատ։ Խոսում են ժամանակավոր կառավարության ձևավորման մասին։ Ինչ եք կարծում, այդ ժամանակավոր կառավարությունը կարող է ձեր նշած խնդիրները ինչ-որ չափով լուծել կամ ավելի արագ լուծել։ Ես տեսնում եմ, այս երկիրը հիմնովին արդեն քանդվել է։ Ես չեմ պատկերացնում լինի այնպեսի մեկը, որ կարողանա ծանր բեռը վերցնել իր ուսերի վրա։ Ես քաղաքականությունը շատ հերու եմ, պարզապես ես մենք հիմա հասկանում եք ինչ ենք, մեր ամբողջ կյանքը ես իմ ինքնությունն եմ կորցրել։ Ես առանց Արցախ չեմ կարողանա ապրել։ Իսկ ես թողտակ քաղաքականությամբ ուղակի գիտեք ոնց կան մարդիկ, մեր ազգի մեջ կան խելոք մարդիկ, որ յուրաքանչյուր ոլորտով, որ կարող են իրենց ներդրում ունենալ, բայց որ նայում եմ այս ամեն ինչ գոտի կանգնել, կանգնածել, դա շատ բարդ է ստանալ։ Ես կարծում եմ, որ խայտառակ պարտություն, ստորագրած իշխանություն ու կառավարություն է։ Թուրքի առաջ ամեն ձև գլուխ խոնարած իշխանություն է։ Պետք է ռոպե առաջ հեռանա, թե ով պիտի գա, որ դա էլ է քննարկվել, դա էլ է լինելու, բայց ինքը պիտի չմնա։ Այսքան զոհերի, այսքան տարածքների կորուստը այդ իշխանության ու այդ կառավարության վզին։ Պետք է ռոպե առաջ հեռանա։ Եթե իրանք ինքնասիրության նշույլ ունենան, իրանք ինքնուրույն կհեռանան։ Ոչ թե ժողովուրդը, այդքան տեսնում եք հազարավոր ժողովուրդ դուրս է գալիս, պահանջում է հրաժարական, ունենք դեռ աթորից է կարճած։ Ով ուզում է լինի, ով ուզում է ամբողջ աշխարհում այդ տեսակապիտուլյացիա ստորագրած կառավարությունը, իշխանության ղեկավարը հեռացել է, ինքնասպան է եղել։ Չկա այնպես դեպք, որ մնա շարունակի աթոռի վրա պինդ մնա նստած։ Այս ժողովուրդը դեռ Նիկոլ Փաշինյանի նման տականք դեռ չէր ծնելու, այդքանը կարող եմ ասել։